բաշխորհության համալսարանը եւ անվտանգ իրավիճակի նախարարությունը։ Իսկ զգոնը փառատոնը նպատակը Հայաստանում էքստրեմալ սպորտաձևերի զարգացումը պրոպագանդան, նաեւ արտասահմանից Հայաստանի հանդեպ տուրիզմի զարգացման հետ կապված արտասահմանի հետաքրքրությունը առաջացնելն է։ Դաբնույթով էքստրեմալ տուրիզմ հասկացողությունը, էքստրեմալ սպորտային տուրիզմ հասկացողությունը Հայաստանում որպես այդպիսին նոր թափ հաղորդելու և ընդհանրապես այդ ուղղությամբ ապագայի հետ կապված նախադրյալներ ստեղծելու համար է փառատոնը։ Մենք հիմնականում վերցրեցինք ինչի հենց առաջինը բարսելոնային դայվինգի հիմնական ասենք ուղղությունը, որովհետև իր յուրահատկությամբ Հայաստանի ասենք լեռնային յուրահատկությամբ և Սևանի յուրահատուկ ասենք պայմանները դայվինգի համար շատ գայթակղիչ էր արտասահմանցի դայվերների համար։ Ասենք բոլոր ծովերում սկած դայվերների համար նման իրավիճակներում սկելը, նման պայմաններում սկելը սուզվել էր կներեք։ Ավելի ասում են ինքնահաստատման մի նոր փուլ էր իրանց համար։ Ու ցավալի միջոցառմանը բացումը տեղ ունեցած Խաղաղ Երևանում, Հանրապետության հրապարակում, որին մասնակցում էին նաև հաշմանդամ սպորտային սպորտսմենները։ Այս ակումբը, որը արդեն ներկայացավ աշխարհին որպես հզոր դայվերական դպրոց, շարունակելով մեր հին հայկական տրադիցիաները, ասեմ դες որտեղ դայվինգ բառը երբեք գոյություն չուներ, մենք ունենք շավաշխարհապետյան, որ աշխարհի 12 Եվրոպայի 14 ռեկորդ սահմանած ամենաարագընթաց ստորջրյա ռեկորդներ, իսկ դա ինքն նշանակում է ստորջրյա զբոսաշրջություն բառացիականության։ Այսինքն մենք հիմա այս ակումբը պատրաստել է մոտ 60 դայվերների ապնակելության, այնց ապնակելով, որոնք սուզում են աշխարհի բոլոր լճերում։ Այս մրցումներին մասնակցած սպորտսմեններից, մարզուհիներից երկուսը ցանկացան ունենալ այս ակումբի ապնակին, ինչի համար իրենք լրացուցիչ դասընթացներ անցան այդ 10 օրվա մեջ և բարեհաջող կերպով ունիցները հասնեցին ու ստացան։ Ընդհանրապես Հայաստանում իմ հաշվարկներով հիմա դայվինգով սպառվում են մոտ 100-ից ավելի մարդ, բայց 100-ից 60-ը այս ակումբի պատրաստված դայվերներն են։ Ընդհանրապես աշխարհում կա 2000-ից ավելի դայվերական դպրոց և ասեմ ձեզ, որ լիդերը Փաձին է, որի հավաքականը, կանացի հավաքականը ուշացումով եկավ մասնակցելու, բայց վերջին օրը ճամբարի, որը նույնպես ցանկանում էր մասնակցել, կարծում եմ, որ մեր դպրոցը, հայկական այս դայվինգի դպրոցը արդեն ճանաչում ստացավ։ Պետք է ասեմ, որ եկած դայվերները բավականին լավ պատրաստված էին, բայց որոշ վարժություններ արագընթաց հորիզոնական լողացում երկուրիով և այլս ինձ անծանոթ էր։ Մեր մեթոդիկայի մեջ կա տվյալ վարժությունը և կողմնորոշում ստորջրյա հորիզոնական երկուր արագընթաց անցումով։ Մենք ավելի հետաքրքիր ծրագիր կմշակենք հետագայում իրենց սուզումները կազմակերպելու համար։ Այս անգամ մենք ոչ այդքան սպորտային հիմքի վրա դրեցինք, որքան որ մասսայականություն բարելի Հայաստանում ճանաչում գտնի։ Նորից կրկնում եմ, Հայաստանում ստորջրյա լողը ժամանակին եղել լավ հիմքերի վրա։